Բարի ողջույն ձեզ։ Սիրելիներ, պահեցողության ընթացքին մի մոտեցում կա, որ այդքան էլ ընդունելի չէ։ Շատ-շատերը իրենց հայացքները կենտրոնացնում են կերակրի վրա, ասելով, որ կամ մտածելով, թե ինչ պիտի ուտեն, ինչպես պիտի սնվեն, եւ դա ամբողջացնում է իրենց պահքը, իրենց կարծիքով։ Սակայն պահեցողությունը միայն կերակուր չէ, եւ միայն կերակրի դեպքում պահեցողությունը կոչել պահեցողություն, դա էլ սխալ է։ Սիրելիներս, պահքը հոգու եւ մարմնի ամբողջական տրամադրումն է, որևէ բանից հրաժարվելու եւ որևէ կարգավիճակի մեջ մտնելու համար։ Եվ պահեցողության այս վիճակի մեջ չափազանց կարևոր է մի կարևոր կետ, որ մեզ համար մենք շատ դեպքերում չենք անդրադառնում դրան։ Այդ կետը Աստծո հետ հաշտությունն է, այսինքն ապաշխարությունը, մեղքերից հրաժարվելը, դարձը դեպի Աստված, կենտրոնանալը Աստծո հետ բարեկամությունը վերահաստատելու գործընթացի վրա։ Այլապես մնացած բաները դառնում են անիմաստ եւ անպետք։ Այս մասին է խոսում Եսայի մարգարեն իր 58-րդ գլխի մեջ։ Փափագում են մերձենալ Աստծուն եւ ասում են. «Այդ ինչպես է, որ մենք ծոմ պահեցինք եւ դու չտեսար։ Զրգանքների ենթարկեցինք մեզ եւ դու չիմացար»։ Արդ ձեր ծոմապահության օրերին ձեր ցանկություններն եք կատարում եւ կսկից պատճառում բոլոր նրանց, ովքեր ենթակա են ձեզ։ Հակառակության եւ կրիվների մեջ եք ծոմ պահում եւ բռնցքահարում տկարին։ Իսկ իմ ինչին է պետք այդպիսի ծոմապահության օրը։ Դուք պիտի գաք բողոքեք ինձ եւ ես չպիտի լսեմ ձեզ։ Ես այդպիսի ծոմապահությունը չընտրեցի եւ ոչ էլ այնպիսի օրը, երբ մարդ իր անձն է տանջում։ Եթե պարանոցդ կորացնես օղակի նման, ու տագդ քուրձ ու մոխիր տարածես, սակայն այդ էլ չեմ համարի ծոմ եւ ընդունելի օր։ Ես այդպիսի ծոմապահությունը չընտրեցի, ասում է Տերը։ Քանդիր անիրավության հանգույցը, վերացրու քո վաճառականական խարտախությունն ու բռնությունը, ներիր ու արձագիր նեղյալներին եւ պատրիր բոլոր անիրավ մուրհակները։ Ահա, սիրելիներ, վերջավորությանը Եսայի մարգարեն մեզ ցույց է տալիս ծոմապահության ճշմարիտ ճանապարհը։ Ներել, քանդել, վերացնել այն բոլոր զրկանքները, դժվարությունները, մեղքերը, հալածանքները, մեր անիրավությունները, որ մեր կյանքի մեջ կան։ Ահա սա է ծոմապահությունը, եւ ոչ թե օրվա ընթացքում ջուր խմել թե չխմել, հաց ուտել թե չուտել։ Ուրեմն այն ծոմը, որտեղ միայն կերակուրն ու նյութն է, Աստծո կողմից ընդունելի չէ։ Այո, այն կարող է օգնել մեր մարմնին ավելի կազդուրիչ դարձնելու համար այն, բայց դա չի օգնում մեր հոգուն։ Ուրեմն հոգևոր ծոմապահությունը, սիրելիներ, այն է, ինչ Եսայի մարգարեն է ասում. ներել, ընդունել, քանդել, վերացնել, ջնջել բոլոր տեսակի սխալները, մեղքերը մեր կյանքի մեջ, այդ դեպքում է միայն, որ մեր հոգին կթեթևանա եւ հոգին էլ իր ծոմապահության մեջ կլինի։ Ուրեմն հետևողական եղեք ձեր պահքին, ձեր ապաշխարությանն ու ծոմին, եւ պիտի Աստված ընդունի այն։ Աստված օրհնի ամենքիս։